Գևորգ ջան, շնորհակալություն, որ մենք այսօր ասել ենք 100 բաժանորդի, ձեզնից շատ շնորհակալ ենք։ Այսօր ձեր համար շատ անակնկալներ ունենք եւ այսօր մենք նշելու ենք մեր 100 բաժանորդը։ բաժանորդը։ Դե արդեն սկսել է։ Ժողովուրդ, խնդրում եմ նայեք, խնդրում եմ նայեք, ինչա Արեց։ ձեռը։ Այսօր մենք վառելու ենք եւ 100 բաժանորդը նշենք։ Հաջորդը, իսկ հաջորդը 1000 բաժանորդին ավելի թույն ենք նշելու։ Հա, Ժորժ ջան, 3 ամիս հետո մենք լինենք բան էլի, 200, ռեկորդ, չէ, 200 ռեկորդ գնացեք, 3 ամիս հետո մենք կլինենք ինչքան բաժանորդ։ 1000 1000 բաժանորդ։ 3 2 1 քիչ Զորա։ Հայկը Դե գուշտ կարաս վառես դու։ Խնդրում եմ, Հայկո, ստեպ այ, ստեպ այ։ Հա, այսից հրա տեսեք։ Գուշ, գուշ։ Վայ։ Հնարավոր 100 բաժանորդ որ։ Նայ, կարող է ձեր մոտ մի քիչ լավ չերևա, Հայկո, մի վախեցի։ Այ վարես դա։ Էհ, պրծավ։ Ինչը։ Մեկը դեբիլ սանի։ Այսինքն Արի, այ դեբիլ է, չի պրծարի։ Հələ մի հատ էլ կա։ Այս թող չկա։ Դեբիլ է։ Օրո։ Էսա ես էի։ Սիրտս կանգնեց։ Մենք արդեն մի րոպե։ Ժորժ ջան, մենք արդեն, հա, մի րոպե, հեսա 2 րոպեն ա լրանում։ Նայեք այստեղ։ Առաջ գուշկը։ Բայց Ժողովուրդ, իդեպ ասեմ, այս վիդեոն մոնտաժած է լինելու, համ Վանյանի YouTube-ում է լինելու այս վիդեոն, համ իմ YouTube-յան ալիքում։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, դեռ շատ շնորհակալ եք։ Այս 5 ես հայ դու քանի վա։ Ես 109 բաժանորդ եմ։ Չէ, հարցը դա չի։ Քանի ամիս է։ Ես 5 ամսում հասա 100 բաժանորդ, ու ձեզ շատ շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ 5 ամսում հասել դեբիլ 100 բանը չգցեր, գիտես հիմա ինչ։ Հիմա եթե ավարը մենք գցենք այս վիդեոն, մենք արդեն 100 1000 բաժանորդ կլինենք, չէ՞ տղերք։ Բայց Չգիտեմ, բայց Բայց դե 100 ես բաժանորդն այս ենք հիմա վիդեոն նշում։ ուզում եմ ասել, շնորհակալ եմ հայտնում իմ ծնողներին, իմ ընկերներին, որտեւ այս 5 ամսում իմ ծնողները ու իմ ընկերները ինձ ոնց էր ասում, օգնել են եւ գաղափար են տալ 100 բաժանորդի։ Ես էլ Հայկին եմ օգնել, ու գաղափար են տվել։ Լի Հայկը ինձ լիքը գաղափարներ է տվել, ես իրան մի քանի բան կա, որ չգիտե YouTube-ում սովորացրել եմ, բայց ես շնորհակալ եմ Հայկից։ Իրականում ես մոնտաժում եմ, օպերատորը մի օր կարող է Դերոն լինի, հենա, մի օր էլ Հայկոն լինի, չէ՞։ Ու մենք ձեզի շատ շնորհակալ ենք։ Եկեք հա, 3000, ասում եմ 3000 է, Հասնենք 200 բաժանորդի։ Չէ, գոնե շաբաթով հասնենք 200 բաժանորդի, արա։ Նոր, ոչ, ոնց էր ասում, Ինչ ես անում։ որ ես ինձ լուծում եմ։ Լավ, դե Ժորժ ջան, այսօր ուրեմն այս Չէ, մենք լիքը բան պիտի ասենք։ Ասեմ իմ վստահ քեզ կարգախոսը որտեղից է եկել, Ժորժ ջան։ Ժորժ ջան, հիմա Վանյանը ասելու է իր վստահիր քեզ կարգախոսը որտեղից է եկել, ես ասելու եմ իմ վստահիր ուժերից կարգախոսը Դե հեսա որտեղից է եկել։ Լավ, Ժորժ ջան, իմ վստահ քեզ կարգախոսը եկել է այն բանից, որ ես միշտ վստահել եմ ինձ ամեն հարցում, թեկուզ բան ինչ խոսում։ Լավ, Ժորժ ջան, ես ամեն ինչից վստահել եմ ու վստահել եմ ու վստահել եմ ինձ ամեն ինչ, դրա համար էլ հարցել եմ ես 100 բաժանորդի հայտնել, դե թող հիմա էլ Հայկը ասի ինչի իրա բանը կարգախոսը եղավ։ Ժողովուրդ, հիմա ես դες կասեմ, թե ինչումն էր պատճառը, որ իմ կարգախոսը դարձավ վստահիր ուժերիդ։ Ուրեմն այն էր, որ իմ կարգախոսը վստահիր ուժերիդ դարձավ, որովհետև մի օր ես ֆուտբոլ էի խաղում, Դերենիկի, այդ վիդեոն YouTube-ում է, այն որ մոնտաժ արած էր, ես ու Վանյանը բռունցք էինք ընդունել, ՎՍ էր գրած, Եվ այդպես այդ վիդեոյից ես որոշեցի, որ իմ կարգախոսը պետք է լինի վստահիր ուժերիդ, որովհետև ֆուտբոլ խաղալու ընթացքում Հոսոն, մեր ընկեր Հոսոն առաջարկ ինձ տվեց, որ վստահեմ ուժերից։ Դրա համար ես Չէ, Հայկո, Հոսոն ասաց վստահիր ուժերիդ ու տենց։ Ու տենց իմ կարգախոսը դարձավ վստահիր ուժերիդ։ Այսինքն Հոսոյի շնորհիվ ես ունեցա մի կարգախոս, որի անունն է վստահիր ուժերիս, վստահիր ուժերիդ։ Դե եթե ուզում եք, մենք հանենք 200 բաժանորդի երկրորդ մասը, բաժանորդագրվում ենք ալիքին եւ լայք ենք դնում։ Իսկ այսօր համար այսքանը, ձեր հետ ես Հա, մի րոպե, Ժորժ ջան, հիմա մենք ես ու Հայկը ուզում ենք ռեկորդ գրանցենք, գոնե 3 ամսում, շատ չենք ուզում, 3 ամսում հասենք 1000 բաժանորդի։ Տեսեք ինչեր ենք ես ու Հայկը անելու։ Չէ՞։ Մենք Հայաստանի մասին շատ ենք մտածում ու արդեն մեր վիդեոները դառնալու են շատ հետաքրքիր, որովհետև ինձ լիքը գաղափար, ես Google-ով գրում եմ գաղափարներ ու բերում են շատ գաղափարներ ու օրինակ մեկը պատմում է Հայաստանի մասին, եկեղեցիների մասին։ Հա։ Դա շատ հետաքրքիր վիդեո է։ Տայք, մի րոպե, Ժորժ ջան, Եթե վստահեք ձեզ, վստահեք ձեզ։ Ճիշտ ասում դերան, եթե վստահ եք ձեզ, վստահ եք ձեզ ու ձեր ուժերի, ամեն ինչ կկատարվի։ Մենակ հա։ Ժորժ, իրապ ասեմ, այս կարգախոսը, որ վստահիր քեզը, նաև անվանումա վստահիր ուժերիդ։ Վստահիր քեզ, Վստահիր ուժերիդ։ քեզ, վստահիր ուժերիդ։ Հա։ Այսինքն կարող է շատերը հասկանան, շատերը չհասկանան, այդ բառի մեջ, վստահիր քեզ բառի մեջ, նաև ընկնում է վստահիր ուժերիդ բառը։ Ահա, Ժորժ ջան, ասեմ, հիմա ես մենակ չեմ արել այս ամեն ինչը, ինձ օգնել են իմ ընկերների հետ եմ արել, մենակ մարդ ոչ մի բան չի կարա անի այս կյանքում, դա ճիշտ է, չէ՞։ Մենակ մարդ դաժե չի կարա տուն ստեղծի։ Բայց այս կյանքը շատ դժվար է։ Հա։ Այս կյանքը ոնց որ խաղ լինի։ Հա, Պետք է հաղթահարես մինչև վերջ։ հա, Ու ժողովրդի դեպ ասեմ, եթե ուզում եք մի բան անել, ապա պետք է Արա, այ միշտ ապուշ։ վստահեք ձեր ուժերին, վստահեք ձեզ։ Հա։ Նայեք ոնց է հնչում գեղեցիկ, վստահեք ուժերիդ, վստահեք ձեզ։ Այտենց պայքարեք մինչև վերջ ու կհասնեք հաստատ ինչ որ մի հատ լավ բան։ Եկեք այս վիդեոյից մենք դառնանք ինչքան բաժանորդ։ 100 120։ Չէ, 150։ Լավ չէ, 150-ը շատ է։ Արա ի՞նչ է շատ է։ Եթե մենք սկսենք արդեն վիդեոները հետաքրքիր անել, Դա վիդեո ենք անում։ ոչ թե Մի հատ շորտերը, վիդեո, այլ վիդեոները։ Ժորժ ջան, մի հատ վիդեոյի բան գիտեմ, բայց տղերքն դասը չգիտեն։ Ում էդի Դե, լավ։ Ու դա վաղը մենք անելու ենք մի հատ հետաքրքիր, մի հատ վիդեո ենք գցելու վաղը, ու դուք կտենաք։ Այդ վիդեոն լինելու է ChatGPT-ից։ Մենք մի քանի ժամով կամ էլ րոպեով ChatGPT մեզ բան անելու, ինչ անելու։ Ես գիտեմ։ Հա, Մեր կյանքն է կարող։ կառավարելու։ Չէ, Վանյան, այսօր այդ վիդեոն անենք։ Չէ, դե գցենք։ Հա, հետ էի ասում։ Այսօր անելու ենք, վաղը գցելու ենք։ Հա։ Լավ, դե Ժորժ ջան։ Որովհետև ես վաղը մի քիչ նկարահանման եմ, էլի։ Ա, ես էլ պետք է գյուղ երթամ։ Կվարտա։ Կարող ես գնաս։ Մի հատ կտես բան ասեմ։ Հա, ասա։ Դե Ժորժ ջան, այսօր համար այսքանը, ձեր հետ ես էի Հայկը, Վանյան Հայկը, Դերենիկը։ Իսկ այսօր համար այսքանը, դե մենք ենք, կհանդիպենք վաղը։ Լայ անասուն։